վերացնում է անձը չի ստանում ատեստատ եւ արդեն տարիներ անց ինքը 20 տարեկան է կրթություն չունի ոչ միտեղ չի կարող դիմել ոչ միջին մասնագիտական հաստատություն առավելի ես բարձրագույն մի մասի խոսք չկա իդեպ ես ասեմ որ տվյալ անձ ուներ ընդհանրապես մտավոր խնդիրներ չունեց այսինքն նա կարող էր սովորական ծրագրով հավտարել ընդունվել ցանկացած եւ բուհ եւ միջին մասնագիտական հաստատություն բայց զուտ մաչելության պատճառով դուրս էր մնացել եւ եթե մենք այսօր այդ հարցի վրա ուշադրություն չդարձնենք մենք 10 տարի հետո կունենանք նույն պատկերը որ անձը չունենալով կրթություն չի կարող իր աշխատանքի հարցերը լուծել դրանից կախված նաեւ կյանքը դասավորել շփում կազմակերպել եւ այլն Ես մի քիչ ուզում եմ անդրադառնամ գումարների ծախսման խնդրին, որտեղ մենք ասացինք, որ ներառական դեպոզիտները ստանել հավելյալ վճարում, այ գրաքանչյուր երեխայի համար։ Իսկապես այնտեղ այդ վճարումը կարծես թե դգումա տվյալ երեխայի համար։ Սնունդ են կազմակերպում։ Բոլոր երեխաները, որոնք ընդգրկված են ներառական համակարգում, ստանում են սնունդ։ Իսկ արդյոք բոլոր երեխաները ունեն այդ սնունդի անհրաժեշտությունը։ Երեխան չունի լսողություն, բայց փոխարենը ստանում է սնունդ։ Արդյոք դա կարող է փոխարինել միմյանց։ Ես գիտեմ դեպք, երբ որ երեխան ապրում է 5-րդ հարկում եւ դուրս է մնացել ուսուցման համակարգից, որովհետեւ նա տարականորեն տանից չի կարող դուրս գալ։ Դպրոցը կարծես թե հարմարեցված է, իդեպ դա էլ է հարցական, որովհետեւ ես այդ դպրոցը տեսել եմ, այդտեղ սայլակող մարդ չի կարող սովորել, ոչ անհատ։ Որ դպրոցն է։ Քարտակները բավականին Թեկեն հա օրնակ 150 դպրոցի մասին է խոսքը։ Ինքն ներառական է։ Ներառական դպրոց է, այնտեղ պատրաստակամությունը շատ մեծ է, ես շփել եմ եւ մասնակիցների հետ, բայց ներսում շենքային պայմանները ընդհանրապես չեն ցույց տալիս այդ թե կարտակ հարմարեցնել նորմերի։ Այնուամենայնիվ երեխան հաճախում էր դպրոց, իսկ այս տարվանից դուրս մնաց, ես այդ լուրերը կարդացել եմ, չնայած այդ երեխան նաեւ մեր շահառուն է։ Հա։ դուրս մնաց այն պատճառով, որ ապրում է 5-րդ հարկում։ Իսկ արդյոք ավելի հարմար չէ այն գումարը, որը իր համար պետք է ծախսվի, տրամադրել եւ ձեր շենքի մոտ կառուցվեր թե բան, վերելակ։ Մի քանի տարի ես չեմ կարող ստույգ ասել, գուցե ծնողը այս պարագայում նույնպես մասնակցի, բայց հաստատ այդ երեխայի համար շատ ավելի հարմարավետ պայմաններ։ Որքան գումար է տրվում մեկ երեխայի համար։ Նու որքան այդ դա ես չեմ կարող ասել ստույգ, բայց ես հաշվարկում եմ, օրինակ մենակ սնունդի համար ինչքան գումար է գնում ամեն օր, եւ եթե ծնողը օրինակ սնունդի կարիք չի զգում, իսկ պարտադիր չէ որ սայլակով երեխան ամբողջ սնունդի կարիք չի զգում։ Այսինքն մենք սկսենք կարիքների գնահատումից, դպրոցը չի անում ստույգ կարիքների գնահատում, ով ինչի կարիք ունի, որ ըստ կարիքի, հետո ինչ պարտադիր է հենց դպրոցը հարմարեցնել, իսկ եթե տունը հարմարեցնում է, դա կրթության համար ոչ մի դեր չի խաղում։ Նույն խնդրին մենք բախվում ենք զբաղացան մեջ, կա այդպիսի ծրագիր աշխատատեղի հարմարեցում, անձը չի կարող ընտանից դուրս գալ հասնել աշխատավար, բայց չի թույլատրվում հարմարեցնել տունը, քանի որ դա միայն աշխատատեղի հարմարեցում է, բայց չէ որ դա փոխկապակցված է։